Լեռնային Ղարաբաղում այսօրվանից մեկնարկել է կուսակցությունների կողմից համամասնական ընտրացուցակների ու մեծամասնական ընտրակարգով պատգամավորների թեկնածուների առաջադրումը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սրբուհի Արզումանյանը ազատությանը փոխանցեց, որ փաստաթղթեր դեռ չեն ստացել։ Այս պահի դրությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովում փաստաթղթեր ներկայացված չեն։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների կողմից ինֆորմացիա կունենանք ավելի ուշ։ Անդրադառնալով տեղական ընտրական հանձնաժողովների պատրաստվածության մակարդակին, Սրբուհի Արզումանյանը նշեց, թե կարևորում է նրանց պրոֆեսիոնալիզմը, այդ պատճառով էլ ընտրությունների նախորդային մասնագիտական դասընթացներ են անցկացվելու նրանց համար։ Այդ դասընթացներին մասնակցելու համար այս տարի 1200 քաղաքացի է դիմել։ Համոզված եմ, որ իրենց աշխատանքում չեն թերանալու, նրանց անհատական ուղղացույցեր են տրամադրված իրենց անելիքների շրջանակի խիստ ընդգծմամբ։ Ինչ վերաբերում է ընդդիմության մեղադրանքներին, թե ընտրությունների ընթացքում ընտրակեղծիքներ են լինում, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը հակադարձեց, պետք է փաստեր մատնանշեն։ Դա կլինի ընդունված վարչական ակտերի, թե կլինի դատական կարգով ընդունված որոշումների տեսքով, ես և մասնագիտության ուժով և աշխատանքի բերումով հակված եմ վերլուծությունները կատարել այդ համատեքստում։ Եթե չունենք դա, բնականաբար դրա մասին ընդգծված խոսելը տեղին չեմ համարում։ Համոզված եմ գիտակից հասարակությունը դեմս 100,000 ընտրողների իրենց յուրաքանչյուրն առանձին և բոլորը միասին պիտի որ թույլ չտանման խախտումները։ Հայկ Խանումյանը, որի ղեկավարած ընդդիմադիր ազգային վերածնունդ կուսակցություն նորերս հայտարարեց առաջիկա ընտրություններին մասնակցելու մտադրության մասին, ազատության հետ զրույցում ասաց, թե Ղարաբաղում ընտրախախտումներն այնքան շատ չեն, որքան Հայաստանում, սակայն դա չի նշանակում, որ այստեղ ընտրախախտումներ չեն լինում։ Հատկապես այն ընտրատեղամասում, որտեղ վստահված անձիկ չկան հակառակոր մրցակցող ուժերից և չի վերահսկվում։ Հետևաբար կարծում եմ, չպետք է վստահել ընտրություններն անցկացնող մարմնին, իշխանություններին, կենտրոնական ընտրական հանձնաժողովին և այլն, և փորձել հանրային մոբիլիզացիա կատարել ընտրությունները վերահսկելու համար, որովհետև արդար ընտրությունները նախ և առաջ հարկավոր են հանրությանը։ Խանումյանի խոսքով առաջիկա ընտրություններին փորձել են բոլոր շահագրգիռ կողմերին ներգրավել ընտրախախտումները բացառելու համար։ Որպես կուսակցություն մեզ փորձ չունենք, այսինքն ընդհանրապես փորձ չունենք ընտրությունների մասնակցելու, մեր կուսակցությունը ստեղծվել է մեր կուսակցության ստեղծումից ի վեր համապետական որևէ ընտրություն տեղի չի ունեցել։ Զուտ թիմի առումով, այո, մեր թիմ փորձարու է տարբեր ընտրությունների մասնակցության առումով, այս անգամ մենք փորձելու ենք գործի ներառել նաև բանիմաց իրավաբաններ, փաստաբաններ և այն, ովքեր նաև իրավական դաշտում կփորձեն աշխատանք կատարել։ Ընտրությանը մասնակցող կուսակցությունների համամասնական ցուցակներն ու մեծամասնական ընտրակարգով առաջադրվող թեկնածուների փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողովն ընդունելու է մինչև մարտի 19-ը։